Օրվա ընթացքում միասին հետևում ենք իրադարձություններին, սեպտեմբերի 23-ի վերջին ժամերն են։ Նախ կարճ անդրադարձ այս թողարկման մի քանի թեմաների։ Վեհապարի հրավերով Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների նախկին նախագահների քննարկումը բուրն է եղել։ Ինչ են խոսել հանդիպմանը։ Մակում Փաշինյանը վերահաստատեց Արցախից հրաժարվելու իր մտածումը, Արցախը հայերի իրավունքների պաշտպանություն ինքնորոշման փոխարեն։ Տիգրան Ավինյանը հասավ քաղաքապետարան, առայժմ փոխքաղաքապետի պաշտոնին։ Թեև ընդդիմության ընտրված համայնքապետերին դատում են, թիմ այս ընտրություններին էլ համարձակներ գտնվել են քարոզաշավի վերջին օրը։ Զինվորի տունը վիրաբուժական նոր բաժանմունք ունի, արդիական բուժում բարերարների օժանդակությամբ։ Ինչ շարունակություն կարող է ունենալ ամենայն հայոց կաթողիկոսի նախաձեռնությամբ Հայաստանի ու Արցախի նախկին նախագահների հանդիպում քննարկումը։ Վեհարանում տեղի ունեցած փակ հանդիպման շատ մանրամասներ հայտնի չեն, սակայն տեղեկություններ են տարածվել, որ քննարկումը բուրն է անցել։ Երկար սպասված հանդիպում քաղաքական տարբեր ուղեգծեր ունեցող ու տարբեր ժամանակահատվածներում նաև իրար քննադատած առաջնորդների՝ նախկին նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանի ու Բակո Սահակյանի միջև։ Հրավերը ամենայն հայոց Գարեգին երկրորդ կաթողիկոսինն էր։ Վեհարանում Կոչը Իշխան Սաղաթելյանին է համախմբվել երկիրը ծանր վիճակից հանելու լուծումներ գտնելու համար։ Նախ հանդիպան փաստը ես մեծապես կարևորում եւ արժեվորում եմ եւ հույս ունեմ, ու քանի որ նաեւ իրենք հայտարարել են, որ հանդիպումները, քննարկումները շարունակվելու են, ես հույս ունեմ, որ առաջիկայում մենք գործնական եւ տեսանելի արդյունքներ կունենանք։ Սա ուժեղ ուղերձ է ազգային միասնության, հոգևոր եւ աշխարհիկ իշխանությունների, թեպետ նախկին իշխանությունների միասնության առաջնորդության։ Այն, որ նախագահների միջև քննարկումը բուրն է անցել, ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը կասկած չունի։ Շատ ուրախացա այդ գծուց տողերը կարդալուց, որ այդ հանդիպումը շարունակություն է ունենալու, հա։ Այսինքն, որքանով ես հասկանում եմ, կողմերը հայտնել են իրենց դիրքորոշումները, իրավիճակի գնահատականները, ինչ որ առաջարկություններ են հնչել, որոնց հավելյալ ուսումնասիրության համար որոշակի ժամանակ է պետք, եւ երևի հաջորդ հանդիպումը իմ կանխատեսումով պետք է տեղի ունենա առաջին հանդիպան ընթացքում հնչած մտքերի, առաջարկությունների, գաղափարների հստակեցման եւ գոցենային որոշումների շուրջ։ Սաղաթելյանը տեղյակ է հանդիպման մանրամասներից, չի թաքցնում, այն որ հանրությունը մեծ սպասում ունի ու տեսանելի արդյունք է ակնկալում, հասկանում է ու միևնույն ժամանակ հույս հայտնում, որ հանդիպման արդյունքները մոտ ապագայում տեսանելի կլինեն։ Գլխավոր հարցերից մեկը դա է, որ մենք շատ ժամանակ չունենք, եւ դրա համար ամեն ինչ անում ենք, որ այդ լուծումները լինեն շատ արագ։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, մենք հիմա ստանդարտ քաղաքական, ինչ-որ դասական իրավիճակներում չենք, որ փնտրենք դասական քաղաքական լուծումներ կամ երկարատև գործընթացներ։ Մենք ինչ լուծման որ գանք, պետքա գանք շատ արագ։ 30 տարիներ իրար քննադատած ղեկավարների մի սեղանի շուրջ է հավաքել մեկ մտահոգություն՝ երկիրը որ հասական վիճակում է։ Երեք նախագաները շատ տարբեր են եւ գուցե 30 տարվա մեջ իրար նկատմամբ իրենց թիմերը ավելի շատ մաղձ են թափել, քան անգամ Նիկոլի Էսպահինը։ Բայց դուք պատկերացրեք, ինչքան ծանր է իրականում Հայաստանի եւ Արցախի վիճակը, որ այդ մարդիկ իրենց բոլոր քաղաքական տարաձայնություններով, անձնական հարաբերությունների կնճիռներով վստահաբար երրորդ անգամ մի կողմ են դրել այդ տարաձայնությունները եւ փորձում են ուղերձել հայասարակությանը, ազգային միասնության ուղերձ։ Սա մեկ ուժի, մեկ անհատի, մեկ կուսակցության խնդիր չի։ Մենք այնքան ծանր վիճակում ենք, որ պետք է մի կողմ դնել ամեն ինչ, ստեղծել առավելագույն լայն համախմբում,
ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Հանդիպումը կյանքի կոչելու փաստն է, սկնդիմադիր գործիչները կարևոր են համարում։ Նշում, որ եթե անգամ քննարկման արդյունքում խմորված ելքի ուղիկա, ծանրակշիռ առաջնորդները դա միանգամից չէին հրապարակելու։ Առաջիկայում ևս կհանդիպեն, գուցե այդ անգամ հայտարարություն ընդունելու համար։ Հաջորդ հանդիպման օրը դեռ որոշված չէ։ Անինա Հապետյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր։ Քիչ առաջ հայտնի է դարձել, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ այսօր սեպտեմբերի 23-ին Ադրբեջանը Հայաստանին է հանձնել զոհված զինծառայողների մարմիններ։ Այդ մասին Նյուսեմի հետ զրույցում հայտնել է Հայաստանում կոմիտեի պատվիրակության հաղորդակցման և կանխարգելման ծրագրի ղեկավար Զարա Ամատունին, հավելելով, որ չի կարող նշել, թե կոնկրետ քանի մարմինն է փոխանցվել Հայաստանին։ Իսկ մեր երկրի տարածքում Հայաստանի ու Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում նաև սահմանի որոշ հատվածներում թշնամին շարունակում է պարբերաբար խախտել հրադադարը։ Այդպիսի մի միջադեպի մասին մեր ռազմական գերատեսչությունն է հաղորդագրություն տարածել։ Սեպտեմբերի 23-ին ժամը 7:40-ի սահմանում Ադրբեջանի զինուժը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղության հայկական մարտական դիրքերի ուղությամբ, այսպես է նշվում այդ հաղորդագրությունում։ Պաշտպանության նախարարությունից տեղեկանում ենք, որ պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմում տուժածներ չկան։ Իսկ ազգային ժողովի պատգամավոր Թակուի Թովմասյանի տեղեկություններով խոսքը Գեղարքունիքի արդեն սահմանային դարձած կուտական համայնքի մասին է։ Պաշտպանության նախարարությունից նաև հնգծում են, որ շապատեղեկատվություն է Ադրբեջանի տարածած հաղորդագրությունը, իբրև թե հայկական զինուժն է կրակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստան ու Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի դեսպանատները միմյանց հաջորդելով նախազգուշացել են իրենց երկրների քաղաքացիներին, որոնք այս օրերին գտնվում են Հայաստանում, չայցելել Հայաստանի որոշ մարզեր զգուշանալով ռազմական նոր էսկալացիայից։ Ամերիկյան դիվանագիտական առաքելության կայքում ասվում է, որ դեսպանատան աշխատակիցներին և նրանց ընտանիքների անդամներին արգելվում է որևէ ոչ կարևոր ուղևորություն կատարել ոչ միայն Տավուշի մարզ M4 մայրուղու երկայնքով Իջևանից հյուսիս և դեպի արևելք բոլոր տարածքներ, այլև Գեղարքունիքի մարզ Սևանա լճից արևելք, նաև հարավ և M10 ավտոճանապարից արևելք, Արարատի մարզի Երազ, Գյուղ, Վայոցձորի մարզի Եղեգնաձորից արևելք և Սյունիքի մարզ։ Ֆրանսիայի դեսպանատունն էլ խորհուրդ է տվել իր քաղաքացիներին զերծ մնալ Ադրբեջանին սահմանակից Հայաստանի շրջաններ այցելելուց։ Իդեպ Ֆրանսիայի դիվանագիտական առաքելության այս նախազգուշացումն ուժի մեջ է մինչև սեպտեմբերի 23-ը։ Մեր տարած շրջանում տեղի ունեցող գործընթացների իշ նկարագրությունն է ՄԱԿ-ի ամբիոնից ներկայացրել Նիկոլ Փաշինյանը։ Նշել է, թե Հայաստանը խնդիրները փորձում է լուծել բանակցությունների միջոցով, իսկ Ադրբեջանը նոր պահանջներ է առաջ քաշում ու ռազմական գործողություններ սանձազերծում։ Այդուամենայնիվ Նյու Յորքում Փաշինյանի ելույթում չեն հիշատակվում Ադրբեջանի պնդումները, թե կան ինչ-ինչ պայմանավորվածություններ, որոնք Հայաստանի գործող իշխանությունը չի կատարել։ Հիշեցնեմ, որ Փաշինյանն ու իր թիմը դրանք հերքում են Հայաստանի ներքին լսարանին դիմելիս։ Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի գլխավոր ամբիոնից հայտարարեց, որ Ադրբեջանը Հայաստանի ամբողջ հարավն ու արևելքը, մայրաքաղաք Երևանը համարում է ադրբեջանական հող, շարունակում է օկուպացրած պահել Հայաստանի զգալի տարածքներ ու այսքանի հետ կա ադրբեջանական նոր ագրեսիայի վտանգ։ Սա արձանագրելով Փաշինյանը հարցուղեց Իլհամ Ալիևին, կարող է ցույց տալ այն քարտեզը, որով ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Why I'm asking this? Ինչու եմ սա հարցնում, որովհետև կարող է պարզվել, որ պաշտոնական Ադրբեջանի տեսակետով Հայաստանի տարածքի միայն կեսը կամ ավելի քիչն է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե Ադրբեջանը ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ոչ թե տեսականորեն, այլ կոնկրետ, ես նկատի ունեմ մեր միջազգայինորեն ճանաչված 29800 քառակուսի կիլոմետր տարածքի ամբողջականությունը, կնշանակի, որ մենք կարող ենք խաղաղության պայմանագիր կնքել, փոխադարձաբար ճանաչելով միմյանց տարածքային ամբողջականությունը։ Հակառակ դեպքում մենք կունենանք ֆիկտիվ խաղաղության պայմանագիր, և դրանից հետո Ադրբեջանը կօգտագործի սահմանազատման գործընթացը տարածքային նոր պահանջների և օկուպացիայի համար։ Ալիևից սպասել, որ ինչ-որ քարտեզներ կներկայացնի եւ այլն, սա ոչ միայն ընդհանրապես, այս ելույթը ինքը
ոնց ասեմ, հա, դու ստորագրում ես նրա տակ, որ քո վարած քաղաքականությունը բոլոր առումներով ինքը տապալվել է, եւ դու հիմա կախված ես փաստորեն քարտեզից, որը քեզ թշնամին փորձնելու է հրամցնել։ 20 րոպեանոց ելույթում Փաշինյանը առանց անուններ տալու քննադատեց միջազգային որոշ գործընկերների, հիշեցրեց, որ սահմանազատման հանձնաժողով ստեղծելուց առաջ Ադրբեջանն օկուպացրել էր Հայաստանի ավելի քան 40 քառակուսի կիլոմետրը, արդարանալով, թե Հայաստանը հրաժարվում է հանձնաժողովը ստեղծելուց, թեև ըստ Փաշինյանի Երևանը միայն պնդել էր, որ միաժամանակ սահմանների ավտանգության մեխանիզմ ստեղծվի։ In the end, according to our international partners' request, ի վերջո մեր միջազգային գործընկերների խնդրանքով, որոնք պնդում էին, որ սահմանային հանձնաժողովի աշխատանքն ինքնին վստահելի գործոն է լինելու սահմանների անվտանգության համար, պայմանավորվեցինք սկսել աշխատանքները։ Եվ հիմա, երբ ձևավորվել է եւ աշխատում է սահմանազատման եւ անվտանգության հանձնաժողովը, Ադրբեջանը նախաձեռնեց ագրեսիայի նոր փուլ, իսկ այդ միջազգային գործընկերներից ոմանք լռում են։ Քաղաքագետ Բենյամին Մաթեվոսյանի գնահատմամբ Ռուսաստանի հասցեին այս ակնարկները սեփական անգործությունն ու սեփական սխալները ծածկելու իշխանության փորձերն են։ Հաջորդ մեղավորը կարող է եւ Միացյալ Նահանգները դառնալ։ Nancy Pelosi IT դրամաբանության շրջանակներում ես մի բան ուզում եմ բոլորը շատ բարձ հասկանան։ 44 օրյա պատերազմի պատասխանատվությունը այս իշխանությունները բարձեցին վալանդացիների, նախկին իշխանությունների, բանակի, հայ ժողովրդի եւ այլի վրա։ Նոր սպասվող պատերազմի պատասխանատվությունը այս իշխանությունները իրենք բարձելու են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների վրա։ Այս մարդիկ իրենք շատ մտածված հատուկ կերպով գեր սպասումներ են մեր հասարակության մեջ ձևավորում Ամերիկայի Միացյալ Նահանգներից, շատ լավ իմանալով, որ ամերիկացիները ոչ միայն խոսք չեն տվել իրական ռազմական օգնություն ցուցաբերելու, այլ նաև Հայաստանում էլ են խոսել նրա մասին, որ փաստորեն պատերազմը կարողացել է կասեցնել վերջին օրերի այս պատերազմը կարողացել է կասեցնել Ռուսաստանը։ The people of Nagorno-Karabakh should be able to determine their status without limitation. Սա Արցախի դեմ 44-օրյա պատերազմից 2 օր առաջ էր։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 75-րդ դստաշրջանին հերավար ելույթում Փաշինյանն ասում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է կարողանա առանց սահմանափակումների որոշել իր կարգավիճակը։ Այս անգամ ինքնորոշումից ոչ մի խոսք, եւ ոչ թե Լեռնային Ղարաբաղի ժողովրդի, այլ պարզապես այնտեղ բնակվող հայերի ընդհանրական իրավունքներից խոսեց վարչապետը, ինչը ըստ մասնագետների ճշնամական օրակարգը սպասարկող ձևակերպում է։ Ես անկեղծ զարմացնում եմ, որ այս եզրույթի օգտագործումը հանրության մեջ այսքան մեծ զարմանքի առաջացրել։ Մենք ունենք ներկայիս փուլում Ղարաբաղի հետ կապված երկու բանակցային հարթակ, չէ՞, մեկը Մոսկվան է, մյուսը Բրյուսելը։ Բրյուսելը դա ավելի գլոբալ արևմտյան բանակցային պլատֆորմի դրսևորումն է։ Տեսեք, եթե ոչ նույն Մոսկվայում, մենք տեսնում ենք, որ արդեն երկրի արտաքին գործերի նախարարը, երկրի անգամ նախագահի մակարդակով խոսում է նրա մասին, որ Արցախի քաղաքացիական հարցը պետք է թողնել հետագայի վրա։ Եթե մենք տեսնում ենք, որ Երակոմ հանդիպումներ են տեղ ունենում, այնտեղ առնվազն Լեռնային Ղարաբաղ եզրույթ օգտագործվում է եւ այլն եւ այլն, ապա մենք տեսնում ենք, որ արևմտյան այդ բանակցային պլատֆորմում ոչ միայն խոսք չկա ինքնորոշման իրավունքի մասին, այլ խոսք չկա ընդհանրապես Լեռնային Ղարաբաղ հասկացություն չկա։ Եթե հիշում եք, նախկինում օգտագործել են էթնիկ հայեր, Արցախում բնակվող էթնիկ հայեր ձևակերպում, այս ամենի չիքը նույն դրամաբանության մեջ է։ Փաշինյանը ՄԱԿ-ի վերաժողովում հիշեցրեց նաև Հայաստանից Բաքվի արտատարածքային միջանցքի պահանջը, շեշտելով, որ Երակոմ փաստաթղթերում այդ մասին խոսք չկա։ Պնդեց, որ պաշտոնական Երևանը պատրաստ է կառուցել ճանապարհ, որը կգործի Հայաստանի օրենսդրության համաձայն եւ ինքնիշխանության հսկողության ներքո։ The trilateral statements from November 9 Իդեպ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի Երակոգմ հայտարարությունները ենթադրում են, որ ոչ միայն Հայաստանը պետք է ճանապարհներ դրամադրի Ադրբեջանին, այլև Ադրբեջանը պետք է ճանապարհներ դրամադրի Հայաստանին, եւ մենք դեռ ոչինչ չենք ստացել։ Քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը եզրակացնում է, ՄԱԿ-ում ունեցած ելույթով Փաշինյանը խոստովանում է, որ տապալել է թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը ու գուցե անգամ խնդրում է հեռացնել իրեն։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Արցախում էլ ավելի են խորանում մտահոգությունները ՄԱԿ-ի ամբիոնից Հայաստանի վարչապետի ելույթից հետո ուշադրություն են դարձնում Հայաստանի ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունները փոխադարձաբար ճանաչելու գաղափարին ու Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի միայն որոշ իրավունքների ու անվտանգության ապահովման մասին Փաշինյանի պնդումներին, ինչը հասկանում են որպես Արցախի հանձնում թշնամուն։
Մակում Նիկոլ Փաշինյանը վերաստատեց Արցախից հրաժարվելու իր բազմիցս արտահայտած մտեցումը։ Այս կարծիքին է Արցախի խորհրդարանի արտարություն խմբակցության ղեկավարը։ Իհարկե, մենք 18 թվականից ի վեր ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը գործամարար ծրագիր է իրագործում Արցախի նկատմամբ, եւ այսօր ոչ թե միայն Արցախի, այլ նաեւ արդեն Հայաստանի սուվերեն տարածքն է վտանգված, եւ Նիկոլ Փաշինյանը ոչինչ չի կարող անել, քանի որ նա արտված իշխանության սիմվոլ է, եւ այդ սիմվոլը ինչքան լինի Հայաստանում, Հայաստանը որպես ներկայացնող ազգ, Հայաստանը չի կարողանալու բանակցություններում որևէ հաջողություն հասնել։ Փաշինյանի այն միտքը, որ եթե Ադրբեջանն ընդունի Հայաստանի տարածքային ամբողջականությունը 29,800 քառակուսի կիլոմետրը, ապա կարող են խաղաղության համաձայնագիր կնքել հայաղափոխական դաշնակցություն խմբակցության ղեկավարի կարծիքով, միակ վտանգավոր հայտարարությունը չէ։ Արթուր Մոսյանը նշում է, Փաշինյանը խոսեց ընդամենը Արցախում ապրող հայության իրավունքների եւ անվտանգության մասին, սակայն ոչ մի բառ ինքնորոշման իրավունքի մասին։ Եթե խոսում են անվտանգությունից, իրավունքներից, պետք է նշեն, այդ իրավունքների մեջ պետք է նշեն այդ ինքնորոշման իրավունք, որովհետև բաղմույս օրը կարող ասի Ադրբեջանում տարբեր ազգեր, տարբեր պետություններ ապրում են եւ իրակ պարտական այլ իրավունքներ ունեն հասարակական խտրականության չպանավանելու, չցեղասպանվելու, չսպանվելու եւ այլն։ Սա խնդիր է բանալին ինքնորոշման իրավունքն, որ ինքը համառորեն չի ասում։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, Փաշինյանը շեշտեց. այդ համատեքստում պետք է այն տեղ ապրող հայերի իրավունքներն ու անվտանգությունն ապահովված եւ երաշխավորված լինեն։ Հազարամյակներով իրենց պատմական հայրենիքում են ապրում եւ տարընթերցման կամ տաբանի առիթ է տալիս, ասինքն իր հետ վերաբերմունքով, իր հետ ձևակերպումներով ինքը հետքայլակատար աստոր, չնշելով Արցախի ժողովուրդը, որ ապրում է իր պատմական հայրենիքում, չնշելով իր ինքնորոշման իրավունքի մասին։ Դավիթ Գալստյանն ընդգծում է, Փաշինյանը նման հայտարարություններ ոչ առաջին անգամն է անում եւ ոչ էլ վերջին։ Ուստի զարմանալ պետք չէ։ Վստահ է, դիտավորություն կա այս ամենում, նրա վրաց քաղաքականության մի մասն է։ Գալիս էր Արցախում, կանգնում Արցախը Հայաստանը երվերջ, եւ հիմա լեզուն պատանձում է ասելու, որ Արցախը հայկական տարածք է, այլ ընդհակառակը Իլհամ Ալիևին, Էրդողանին հաջորդանալու համար նման արտահայտություններ է անում, որը միտված է միայն ու միայն իշխանությունը երկարացնելու։ Պաստորեն ասում են պատգամավորներն, ըստ Նիկոլ Փաշինյանի, հակամարտությունը կարելի է համարել կարգավորված, եթե երաշխավորվեն Արցախում ապրող հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Միջդեռ առաջնային հարցն իրենց համար Արցախի ժողովրդի ինքնորոշումն է։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Արցախում մտադիր են նախագահական կառավարման համակարգից անցնել կիսանախագահականի։ Արցախի հանրապետության նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը տեղեկացնում է, որ հանրային քննարկման է դրված սահմանադրության նախագիծ, որով առաջարկվում է վերափոխել կառավարման համակարգը, անցում կատարելով կառավարման կիսանախագահական համակարգի։ Հիմնավորումն այն է, որ Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ներկա պայմաններում բավականին վտանգավոր եւ չափազանց ռիսկային է իշխանության գերկենտրոնացումը մեկ անձի Հանրապետության նախագահի ձեռքում, քանի որ նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում կարող է առաջանալ իրավաքաղաքական ճգնաժամ։ Կիսանախագահական համակարգի դեպքում խորհրդարանը մասնակցում է կառավարության ձևավորմանը։ Առաջարկվում է նաև վերանայել անվտանգության խորհրդի խորհրդակցական բնույթը։ Հրաժարականի դիմում է ներկայացրել վերաքնիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանը, նրա ալիազրությունները դադարեցվել են։ Բարձրագույն դատական խորհրդի որոշմամբ վերաքնիչ քրեական դատարանի դատավորի պաշտոնի թափուր տեղում նշանակելու համար Հանրապետության նախագահին կառաջարկվի Գրիգոր Հովանիսյանի թեկնածությունը։ ԲԴԽ-ն որոշումը կայացրել էր 3։ Պաշտոնակ եղած դատավոր Ազարյանն աչքի էր ընկնում գործող իշխանությունների հասցեին քննադատությամբ, թեև Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Հովանիսյանը նրա հրաժարականի պատճառի մասին հարցին պատասխանել է, որ Ազարյանն ուներ առողջական խնդիրներ, անհրաժեշտ էր բուժում, դրա համար աշխատանքից ազատվելու դիմում է գրել, իսկ այլ պատճառ իրեն հայտնի չէ։ Երևանի կենտրոն եւ Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը հետաձգել է Երկիր Մեդիա հեռուստաընկերության տնօրեն Բագրատ Եսայանի, Հոյդա Արարատի մարզային կոմիտեի ներկայացուցիչ Գերասիմ Վարդանյանի եւ Հոյդա անդամ Գառնիկ Մելքումյանի գործով դատական նիստը։ Բագրատ Եսայանի շահերի պաշտպան Սերգեյ Հարությունյանը նիստը հետաձգելու մասին միջնորդություն է ներկայացրել, հայտնելով, որ նա հարգելի պատճառով չի կարող ներկայանալ։
Դատարանը դատավոր Կարեն Ֆարխոյանի գլխավորությամբ բավարարել է միջնորդությունը։ Դատական հաջորդ նիստը տեղի կունենա հոկտեմբերի 10-ին։ Երևանի ավականին Տիգրան Ավինյանին նշանակել է քաղաքապետի տեղակալ, այս որոշումն արտահերտ նիստում է կայացվել, իսկ Տիգրան Ավինյանը ելույթում նշել է, թե Երևանը միայն անցյալը չէ, Երևանը ներկան է ու ապագան։ Նա նաև ասել է, որ յուրաքանչյուր պաշտոն կամ կարգավիճակ ընդամենը միջոց է նպատակների, գաղափարների իրականացման և խնդիրների լուծման համար։ Հիշեցնենք, որ Սուրմալու առևտրի կենտրոնում պայթյունի հաջորդ օրը ավերակների վրա Տիգրան Ավինյանը հաստատել էր, որ քաղաքապետի առաջիկա ընտրություններում ինքը լինելու է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջադրած քաղաքապետի թեկնածուն։ Անկախ առաջիկա ընտրությունների հետ կապված բոլոր քննարկումներից ինձ համար մեծագույն պատիվ է լինել իմ ծննդավայր Երևանի փոխքաղաքապետ, ծառայել քաղաքին և երևանցիներին, և շնորհակալ եմ ընձեռնված հնարավորության համար։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն քաղաքապետ, շնորհակալ եմ ձեզ, ավականո հարգելի անդամներ։ Իսկ Սուրմալու առևտրի կենտրոնում օգոստոսի 14-ի պայթյունի քրեական վարույթով հարձակվել է 130 մարդ, ուժող է ճանաչվել 90-ը, որոնցից 55-ը մարմնական վնասվածք ստացածներն են, 35-ը ֆինանսապես են տուժել։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ քնչական գործողությունները ավարտվել են։ Մեղադրյալի կարգավիճակ ունի 4 անձ, որոնցից 3-ը կալանավորվել է։ Մեղադրյալներից մեկը Երևանի պահածոների գործարան ընկերության փոխտնօրենն է, որն ազատ է արձակվել, 3-ը պահեստը շահագործող անձին։ Նշեմ, որ քրեական վարույթը հրդեհային անվտանգության պահանջները խախտելու և անզգուշությամբ 2 կամ ավելի անձանց կյանքից զրկելու հատկանիշները ներառող հոդվածներով է։ Սուրմալդույում պայթյունից 16 մարդ է մահացել, 1-ը անհետ կորած է, նրա որոնողական աշխատանքները դադարեցվել են, ոչ մարմինը, ոչ էլ մասունքներն այդպես էլ չեն հայտնաբերվել։ Նախորդին էլ ավելի քան 40 օր շառունակ չափամոնտաժված պատը քամուց փլուզվել է, եւս 3 մարդ է վնասվածքներ ստացել, նաեւ ավտոմեքենաներ են վնասվել։ Ինչու չի ապամոնտաժվում կիսականդ շինություն, այս հարցը Երևանի ավականու նիստում ուղղել են լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանին, նա պատասխանել է, թե շինությունն իրեն ապացույց է, դրա համար քանդման ենթակա չէ։ Նույն հարցին նորանշանակ փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ պատասխանել է, այստեղ կան փոխգործակցության որոշակի խնդիրներ, և ես այստեղ եմ այդ փոխգործակցության մակարդակը բարձրացնելու համար, որպեսզի չստացվի այնպես, որ մեկը մյուսի վրա գցի պատասխանատվությունը, հայտարարել է Ավինյանը։ Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջում ուսումնական տարին լարված է մեկնարկել քոլեջի տնօրեն Անգին Արշակյանի հրաժարականի պահանջով դասախոսական անձնակազմը այսօր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության մասնաշենքի մոտ է եկել։ Քոլեջում դասախոսների համբերության բաժակը լցվել է այն բանից հետո, որ արձակուրդից վերադարձած մանկավարժները նկատել են մուտքի մոտից հանվել են Արցախյան 2 պատերազմներում զոհված տղաների նկարները։ Լրագրողների հետ զրույցում դասախոսները հրապարակել են ձայնագրություն, որտեղ Արշակյանն ասում է, թե քոլեջը գերեզմանոց չէ, որ պատերին զոհերի նկարներ լինեն։ Դասախոսական անձնակազմը անհնար է համարում Անգին Արշակյանի հետ աշխատանքը նաև այն բանի համար, որ իրենց խոսքով վերջինս վայելելով փոխնախարար Ժաննա Անդրեասյանի հովանավորչությունը անօրինական մի շարք որոշումներ է կայացրել։ Դասախոսները պատմել են, թե ինչպես է տնօրենը աննպատակ ծախսեր արել քոլեջի առանց այն էլ սուղ բյուջեով։ Դասախոսական անձնակազմը ողոքի ակցիաներով փորձել է պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել ամիսներ շառունակ իրենց կողմից բարձրաձայնված դժգոհությունների վրա, սակայն ապարդյուն սայլը տեղից չի շարժվել, այդ պատճառով էլ եկել են նախարարություն։ Ինձ ով մտավ նկատողություն մերում չեն նասենյակ, ավանակոչ է, գեղեցիկ անկյուն, հավի պարտին
Ոնց կարելի այդպես վարվել ու մտածել նույնիսկ էլի, չէ որ նրանք յուրաքանչյուրը մեր տղաներն են, մեր երեխաներն են, մեզ համար են զոհվել վերջապես, որ դու խաղաղ երկրում ապրես եւ աշխատես։ Քոլեջի ամբողջ տարածքը վերածվել է Բոստանի։ Այո, եւ երկար ժամանակ մենք մայիս ամսից գրեթե ուսումնական պրոցես չենք անցկացրել։ Լսարանի դուրը բացվում էր ու դասախոսի հետ մեկտեղ հրահանգվում էր, որ պետք է գնանք քախան անելու։ Այսօր ինձ ծանոթագիր է ուղարկել, անգամ Ժաննա Անդրասյանի անունը շահարկելով։ Վերջը, որ իրա թիկունքն է, որ իրեն է պաշտպանում, որ ինքը Ժաննա Անդրասյանը իր կողքին է։ Որական արդեն մեր ականջին բավականին բարեհունչ է դարել, բարդակը, մետաստազենք, գոմենք, որ մենք մեր ամբողջ աշխատանքով արժանենք զիբիլի յարշիկում հայտնվելու։ Ներառականներ ենք, լուսի կտոր երեխեքը 7000 ներողություն, 7000 տապանակար են, մենք գոնե պառավների մեջ կլնենք։ Այդ բառապաշարներով բոլոր դիմում բողոքն ուղարկել ենք Լիազոր Մարմնին, Լիազոր Մարմնում առանձնացվել է համապատասխան, որը քրեական տարեպարունակում գնացել է հակակոռուպցիոն, պետական վերահսկողական կոմիտե։ Սեպտեմբերի 25-ին մեր հանրապետության մի քանի մարզերի 18 համայնքների բնակիչներն իրենց տեղական ինքնակառավարման մարմիններն են ընտրելու։ Սեպտեմբերի 23-ն էլ նախընտրական քարոզարշավի վերջին օրն էր։ Ամենուր չէ, որ քարոզարշավը հարթ է ընդացել գործող ԿՊԱ-ական իշխանությունների քայլերի մասին, անդիմախոսները շարունակաբար բարձրաձայնում են։ Բյուրեղավանում ամեն քայլափոխի իշխանական թեկնածուի գովազդային պաստառներն են, դաշնակցականները վստահեցնում են արգելված վայրերում անգամ ԿՊ-ն գովազդ է տեղադրել, արտոնյալ են, բայց ժողովրդի կողմից չընդունված։ Բյուրեղավանցիներն ասում են, ամենտեղ գրված է ապագա կա, բայց իրենք այդ ապագան չեն ուզում, կվստահեն նրանով ներդրում ունի համայնքում։ ՀՅԴ համայնքապետի թեկնածու Արման Օհանյանը 4 անգամ ընտրվել է ավականու անդամ, մրցակցային անհավասար պայմաններից խոսել չի ուզում, վստահ է, հաղթանակից հետո խոսելու կարիք չի էլ լինի, գործել է պետք։ Քարոզարշավը մեկնարկներուս մի քանի օր, հետո նոր պատերազմական իրավիճակ եղավ մեր սահմանների մոտ, անկեղծ ասած տրամադրությունն էլ չմնաց քարոզարշավն անելու, մենք պաշտոնապես հայտարարեցինք, որ կասեցնում ենք քարոզարշավը, մեր քաղաքից, մեր համայնքից էլ կային անհետ կորած երեխաներ, չստացվեց ինչ պետք է խոսենք, ինչ պետք է ասենք մեր ընտրողին, բայց հույս ունենք, որ թիմի գործունեությանը ծանոթ է մեր ընտրողը։ Մեր ընտրողները արդեն հասկացել են, որ ընդգծված միակ ընդդիմադիր ուժը այսօր քաղաքում 4 ուժ են մասնակցում, միակ ընդդիմադիր ուժը, ով բացահայտ ասում է ու իշխանական, պրոիշխանական ոչ մի ուժերի անկախ ամեն ինչից ընտրությունների ելքը ոնց կավարտվի, չունենք ոչ մեկի հետ համագործակցելու ոչ մի թել։ Սիսիան համայնքում ՀՅԴ ավականու ցուցակը գլխավորում է արվեստագետ Աշոտ Ավաքյանը, բնակչությունը անտարբեր է դարձել ընտրությունների հանդեպ, ասում է թեկնածուն։ Անվտանգ եւ համերաշխամայն կարգախոսով ընտրապայքար մտած դաշնակցական թեկնածուն վստահեցնում է, համայնքի բոլոր բնակիչների հանդեպ է սրտացավ։ Մեր առաջի խնդիրը, որ համերաշխության հետ կապված էր խոսքը, պետք է այս ժողովրդին բերել մի տեղ, հասնել մի հանգրվանի, որպեսզի այդ բանը վերանա իրար նկատմամբ, որտեղ մենք ապրում ենք մի այնպիսի տարածքում, որ երկու կողմից արդեն սահման է, առանց համերաշխության վաղը մի բան պատահելուց չի կարա լուծվի։ Լոռու Ալավերդի համայնքում ՀՅԴ ավականու ցուցակը գլխավորում է Սուրեն Թամազյանը, նա ասում է, չնայած Ադրբեջանի վերջին հարձակումից հետո հրաժարվել են նախընտրական քարոշչությունից, վստահ են բավարար քվե կունենան։ Հանգարող հանգամանք են պատերազմական վիճակնա, այս սահմանի հետ իրադրություններն են ամեն բնակավայրում, համարյա բոլոր բնակավայրերում ծող կար, այնց մի քիչ սիրում չէր, որ գնանք ստիպած անհատական հանդիպումներ Լիվանի միջոցով ենք արել։ Սարգիս Մուրադյանն էլ Թալին համայնքում է հայտ ներկայացրել, ասում է, թույլ չեն տա, որ ԿՊ-ն ընտրախախտումներ անի։ Բաց, գիտեմ, որ կացն ենք հետ, շնակախտար ենք, բոլոր գյուղերում են խնդիրն է, սոցիալական ծրագրի, խմելաջուր, որոշման ջուր, որոշ մասերում, նաև գազի խնդիր։
Սեպտեմբերի 25-ին Հայաստանի 18 համայնքներում դիմընտրություններ են, Իշխան Սաղաթելյանը մինչև հայտեր ներկայացնել հայտարարել, ընդդիմության ընտրված համայնքապետերին դատում են։ Այս անգամ էլ հերոսներ են պետք ընտրությունների գնալու համար, հերոսներ փաստորեն գտնվել են։ Լուսին Ղազարյան, Անդրանիկ Հարությունյան, Երկիրն Այսօր։ Պատերազմներում ու ռազմական այլ գործողությունների ընթացքում տարատեսակ վիրավորումներ ստացած հայ զինծառայողների վերականգնման բազմաբնույթ աշխատանք իրականացնող զինվորի տան աշխատակազմը, բժիշկները իրենց հնարավորությունների ևս մեկ քայլով ավելացման մասին են բարձրաձայնում։ Զինվորի տանն այսուհետ ունեն նաև վիրահատական միջամտություններ կատարելու հնարավորություն։ Այս շենքում է հիմնադրվել Հայաստանի վիրաբուժությունը առհասարակ։ Եվ տարիներ շարունակ այս շենքը ծառայել է մեր ժողովրդին որպես առաջին հիվանդանոցային համալիրի վիրաբուժական մասնաշենք։ Այս պահին մեր զինվորները, որոնք որ վերականգնողական բուժում են անցնում այստեղ, ունենան հնարավորություն վիրաբուժական միջամտությունները անցնեն առանց տեղափոխվելու այլ ուշ հաստատություններ։ Զինվորի տան վիրաբուժական նոր բաժանմունքն է։ Նորաբաց այս տարածքը համալրված է 3 վիրահատարանով, գերժամանակակից սարքավորումներով 7 հիվանդասենյակով։ Բաժանմունքն ամբողջացնում է կենտրոնում բուժման ամբողջ ցիկլը՝ վիրահատական միջամտությունից մինչև վերականգնողական բուժում։ Երեք մենք զինվորի տանը ունեինք պատվիրակություն Բելգիայի խորհրդարանից, եւ նրանք տեսնելով զինվորի տունը, լինելով աշխարհի տարբեր հիվանդանոցներում, ուշ հաստատություններում, ասացին, որ Հայաստանում դուք սարեր եք շարժել, և ասացին, որ այն աննախադեպ է, հուզեց իրենց, և տեսնում են մի բան, որ աշխարհի որևէ այլ երկրում չեն տեսել, բացի սարքավորումներից, բացի կահավորումից, բացի այդ ամենից, տեսան այն սերն ու ջերմությունը, որը կա զինվորի տանը։ Բացմանը ներկա են բարերարները, անհատներ ու կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք մշտապես եղել են զինվորի տան կողքին։ Վիրաբուժական բաժանմունքի հիմնանորոգման հարցում զգալի դերակատարություն ունի Հայ Օգնության Միության Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանային Վարչությունը։ Հոմը միշտ պատրաստ է, եւ պիտի անենք։ Մեր բոլորի պարտականությունն է, այսպես մեր հզոր կազմակերպություն պիտի սատարենք, պիտի մեր բոլոր զինվորները, որևէ մեր մայր չպիտի արցունքով ճանապարհի իր զավակին։ Մենք պատրաստ ենք միշտ կանգնենք զինվորի կողքին։ Վիրաբուժական բաժանմունքը համապատասխանում է միջազգային բոլոր չափանիշներին, ասում են մասնագետները։ Վիրահատարաններից մեկում առկա է օդափողության լամինար հոսք, ինչը 99%-ով կանխում է ինֆեկցիոն ռիսկը։ Վիրաբուժության մեջ առողջապահության որպես ամենամեծ խնդիրներից մեկը դա ինֆեկցիաների առկայությունն են, խիստ կայուն ռեզիստենտ շտամմների առկայությունն է, մասնավորապես նաև հաղթածին սնկերի տուբերկուլոզային հարուցիչների առկայությունն է օդում, և կարող եմ նշել, որ այդ հոսքի միջոցով մենք կարողանում ենք հասնել գրեթե ելեմ կրկնում 100%-անոց, ուրեմն բակտերիազերծման 100%-անոց հեռացման և ստանալ ստերիլ օդ։ Բաժանմունքն ամբողջությամբ հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց։ Տղաները հիշում են իրենց անցած ճանապարհը ու արժևորում զինվորի տան դերը։ Այստեղ ես ստացա երկրորդ կյանք, որովհետև օրորի ավելի բարելավում, ավելի շարժունակ էի դառնում, թե ինքն ֆիզիկականի վրա է շատ աշխատում։ Չէի սպասում ինչ-որ մի մեծ առաջընթացների, որովհետև վիճակը շատ ծանր էր ու ես գտնում եմ սայլակի վրա հիմնականում, չէի կայնում, չէի քայլում, հիմնականն ու պարկած կամ սայլակի վրա, բայց ստեի վերականգնողական բուժումների ընթացքում ու հետևանքով ես կարողացա արդեն գայնել, բայց հալևոր ձերնափայտով, որ ժամանակ անց, ասինքն ես մի 2-3 ամիս անց ես արդեն սկսել արդեն ձերնափայտնել եմ դրել մի յան, սկսել առանց ձերնափայտ քայլելը։ Զինվորի տունը գործում է 2018 թվականից։ Մինչև այսօր այնտեղ բուժվել են մարտական գործողությունների ժամանակ վիրավորված մոտ 7000 շահառու։ Այսօրվանից կենտրոնն ունի նաև վիրահատական միջամտություններ կատարելու հնարավորություն։ Զարուհի Սահակյան, Տարոն Ղանդելյան, Երկիրն Այսօր։ Այժմ ցանոցում էլեկտրամատակարար ընկերությունից։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ սեպտեմբերի 26-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։
Երևան քաղաքում ժամը 10-ից 16-ը Նորք Մարաշ, Նորքի 7-րդ փողոցի 132-ից 169 սեփական տներ, Նորքի 17-րդ փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ, Դավիթ Բեկի փողոցի եւ Հարակից սեփական տներ։ Բաքոս ժամանակակ պատասխանատվության ընկերություն Ա. Ավանեսյան անհատ ձեռներեց եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ռաֆու փողոցի 91, 93, 95 շենքեր, Բաբաջանյան փողոցի 27, 29, 31 շենքեր, Դավթաշեն թաղամաս 9, 10 փողոցներ, Լենինգրադյան փողոց 10, 14, 16 շենքեր, Հալաբյան փողոցի 9 կոտորակ 1 շենքի բնակիչ բաժանորդներ եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ժամը 11-ից 15-ը Սասունցի Դավթի փողոց 9-ից 76 սեփական տներ, Կրիլովի փողոց 1-ից 52 սեփական տներ, Թորոմոնյան փողոց 18-ից 61 սեփական տներ։ Ժամը 11-ից 17-ը Ագաթանգեղոսի փողոց 7 շենք, Խորենացի փողոց 29, 29 Ա շենքեր, Թումանյան փողոց 31, 31 Ա, 33 շենքեր, Հին Երևանցի փողոց 57, 59, 61 սեփական տներ, Փարպեցի փողոց 15-ից 28 շենքեր, Մաշտոցի պողոտա 29, 31 շենքեր, Չարենցի առաջին նրբանցք, Չարենցի փողոց 113 շենք, Սարի թաղութերորդ շարք, Կողբացի փողոց 42 շենք, Պուշկինի փողոց 38, 38 կոտորակ 1, 40 շենքեր, Տերյան փողոց 23, 25 շենքեր, Քանաքեր թաղամաս 3-րդ փողոց 1-ից 7, 6-րդ փողոց 1-ից 15 սեփական տներ, Քանաքեր թաղամաս 6 փողոցի սեփական տներ, Քանաքեր թաղամաս 5-րդ նրբանցքի 1-ից 4 սեփական տներ, Կոմիտասի պողոտա 59 կոտորակ 6, 59 կոտորակ 7, 61 շենքեր, Շահսուվարյան փողոց 3, 5, 7, 9 շենքեր, Քանաքեր հիդրոէլեկտրակայան 5-ից 300 սեփական տներ, Թբիլիսյան խճուղի 7 կոտորակ 4-ից 7 կոտորակ 17 սեփական տներ, Ղափանցյան փողոց 24-ից 213 սեփական տներ, Շրջանցիկ թունել 7 կոտորակ 13 սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս 1, 3, 4, 5, 6, 7, 9, 10, 11, 12, 13, 15 փողոցների սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս առաջին փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս 3-րդ փողոցի 1 եւ 3 նրբանցքների սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս 5-րդ փողոցի 1 եւ 3 նրբանցքների սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս 12-րդ փողոցի 1, 2 եւ 3 նրբանցքների սեփական տներ, Ներքին Չարբախ թաղամաս 15-րդ փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ, Արետյան փողոց 90 շենք, Շաուրի փողոց 7, 7 կոտորակ 1, 7 կոտորակ 2, 7 Ա, 8, 9, 10, 12, 14, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 25, 27, 29, 31, 33, 35, 26, 28, 28 Ա, 28 Բ շենքեր եւ Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Արարատի մարզում ժամը 10-ից 12-ը Վեդի քաղաքի Արարատյան փողոցը մասնակի, 10-ից 13-ը Արարատ քաղաքի Շահումյան, Խանջյան, Իսահակյան, Երկաթուղային փողոցները մասնակի, Նոր Գյուրի, Խարբերդ գյուղերը մասնակի, Մարմարաշեն գյուղի Ամազոնիտ ոչ բնակիչ բաժանորդը։ Ժամը 10-ից 14-ը Եղեգնավան, Լուսարատ, Նոյակ գյուղերը, Արարատ գյուղի Զոլամասը, LTB ընկերությունը Խորվիրապ վանքը, Եղեգնավան գյուղը, Աղազարյան, Դուշնոց Վիկտորիա ոչ բնակիչ բաժանորդները եւ Viva MTS ընկերության բջջային կայանը։ Ժամը 10:30-ից 16-ը Քաղցրաշեն գյուղը մասնակի։ Վայոցդորի մարզում ժամը 10-ից 12-ը Արատես գյուղը, Գողթանիկ եւ Հերմոն գյուղերը մասնակի։ Ժամը 10-ից 14-ը Վարդահովիտ եւ Գետիկ գյուղերը։ Ժամը 11-ից 15-ը Եղեգնաձոր քաղաքի Մոմիկ փողոցը մասնակի, Հորս գյուղը մասնակի։ Լոռու մարզում ժամը 10-ից 16-ը Արևածագ գյուղը, Շիրակի մարզում ժամը 10-ից 16-ը Անիի տարածաշրջանի Սարակապ գյուղի Նոր Թաղ թաղամասը, Ամասիայի տարածաշրջանի Հովտուն գյուղը։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող զանգահարել 180 և 0800-080 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրամտանգության կանոններին։ Դերևս այսքանը շարունակեք հետևել մեր թողարկումներին առայժմ։